warte, nie. Սաննախարար, դատական իշխանության հարգարժան ներկայացուցիչներ, իրավապահ մարմինների ներկայացուցիչներ, քաղաքացիական հասարակության ինստիտուտների ներկայացուցիչներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, թույլ տվեք ողջունել ձեզ բոլորիդ ազգային ժողովում այս լսումների անցկացման առիթով։ Հարգելի գործընկերներ, հին հունական մտածով Փյութագորսը ասել է, որ առադառնալով օրենքների և օրենսդրության հիմնախնդիրներին, որ օրենսդրությունը դա բանականության ձայնն է, իսկ դատավորը օրենքի ձայնն է։ Այո, հարգելի գործընկերներ, այսօր մենք ձեզ հետ պետք է համատեղ ջանքերով մասնակցենք օրենսդրության մշակմանը, որը արտացոլելու է մեր հասարակության բանականության ձայնը։ Օրենսդրության, որը համապատասխանում է մեր հասարակության ակնկալիքներին, մեր հասարակության իրձերին։ Հարգելի գործընկերներ, դատա իրավական բարեփոխումները նոր Հայաստանի, նոր ժողովրդավարական Հայաստանի զարգացման կարևորագույն հանգրվաններից մեկն է։ Պատահական չէ, որ մենք այսպիսի լուրջ ուշադրություն ենք տրամադրում, լուրջ ուշադրություն ենք հատկացնում դատա իրավական բարեփոխումների գործընթացին։ Գիտեք, դատաիրավական բարեփոխումները անվերջ գործընթաց են։ Ինչու՞։ Այն պարզ պատճառով, որ հասարակական հարաբերությունները երբեք չեն կանգնում, նրանք զարգանում են, և այդ զարգացմանը զուգահեռ անհրաժեշտ է անընդհատ կատարելագործել դատական համակարգը։ Այս նույն դահլիճում ընդամենը 1 տարի առաջ մենք անցկացնում էինք լսումներ, որոնք նվիրված էին անցումային արդարադատության ինստիտուտին։ Անցումային արդարադատությունը չափազանց կարևոր երևույթ է ցանկացած հասարակության տրանսֆորմացիայի համար, ավտորիտար կառավարման ձևից դեպի ժողովրդավարական կառավարման ձևը։ Այդ ժամանակ հնչում էին տարբեր կարծիքներ, առավել կոշտ կարծիքներ, դատական իշխանության որոշ ներկայացուցիչների նկատմամբ առավել հստակ, առավել կոշտ վետինգի միջոցներ կիրառելու վերաբերյալ։ Հարգելի գործընկերներ, պետք է նշեմ, որ ցավոք, բայց շատ դեպքերում այն քաղաքացիների, այն անձանց զայրույթը ուներ օբյեկտիվ հիմք։ Այո, դատական համակարգում բոլորս գիտենք, մենք ունեինք եւ շարունակում ենք ունենալ համակարգային խնդիրներ։ Այդ խնդիրները պայմանավորված են բազում խնդիրներով եւ այդ խնդիրները ըստ էության փորձում են ներկայացնել այդ անձինք այդ լսումների ժամանակ։ Ինչ տեղի ունեցավ դրանից հետո։ Հարգելի գործընկերներ, բարեբախտաբար պետք է արձանագրենք, որ այդ անձանց զայրույթը պայմանավորված էր այն դատավորների տեսակի վարքագծով, որոնք արդարադատություն իրականացնելիս առաջնորդում էին ոչ թե Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ օրենքներով, այլ անձնական նեղ, անձնական շարժարիքներով։ Բարեբախտաբար պետք է արձանագրենք, որ դատավորի այս տեսակը փոքրամասնություն է կազմում մեր դատական համակարգում, որովհետև եւ այն ժամանակ եւ այսօր պատիվ ունեմ հայտարարելու, որ համոզված եմ, որ դատական իշխանության մեջ ներգրավված բոլոր սուբյեկտները 100% իրականացնում են իրենց պարտականությունը։ Նրանց մեծամասնությունը օր եւ գիշեր աշխատում է առայն, որպեսզի մենք ունենանք որակյալ արդարադատություն։ Շատ դեպքերում հավատացնում եմ ձեզ, դա տաժանակիր աշխատանք է, հաշվի առնելով այն ծանր ծարաբեռնվածությունը, որը դրված է դատավորի ուսերին։ Շատ դեպքերում ես հասկանում եմ այն բարեխիղճ դատավորների հոգեվիճակը, ովքեր առավոտվանից մինչ գիշեր փորձում են ուսումնասիրելով ապացույցները պարզել անձի մեղավորությունը կամ անմեղությունը, լուծում նախատեսել, որը ոչ միայն բխում է օրենքների պահանջներից, այլ լուծում, որը իրականում արդարադատության իրականացման կարևոր խորհրդանիշ է հանդիսանում։ Հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ պետք է վերահաստատեմ, որ համոզված եմ, որ դատական համակարգում այս տեսակի պարզ, անկեղծ, անբասիր դատավորները մեծամասնություն են կազմում։ Բայց չեմ կարող չհանրադառնալ նաեւ այն փոքրամասնությանը, որը թեև մեծ օվկիանոսում դատական իշխանության ընդամենը մի քանի կատիլ է կազմում, բայց
թունավոր լինելով հանդերձ թույնում է ողջ աղբյուրը, որը մենք անվանում ենք դատական իշխանություն։ Եվ դրա դեմ մենք պետք է պայքարենք։ Պետք է պայքարենք համատեղ ջանքերով, պետք է պայքարենք բոլորս, եւ գործադիրում, եւ օրենսդիրում, եւ դատական իշխանության մեջ։ Դատական իշխանությունը ինքնակառավարվող համակարգ է։ Դատական իշխանությունը պետք է լինի նաեւ ինքնամաքրվող համակարգ։ Դատական իշխանությունը պետք է լինի հասարակության հայելին։ Չպետք է հասարակությունը մնա որևիցե քաղաքացի, որը կասկածի տակ դնի դատավորի պրոֆեսիոնալ եւ աստված մի առասպե բարոյական որակները։ Հարգելի գործընկերներ, դատական իշխանությունը իրավական պետության ստեղծման, կայացման եւ զարգացման հիմքն է։ Առանց դատական իշխանության մենք չենք կարող երաշխավորել իրավական պետության ձևավորումը։ Մենք չենք կարող երաշխավորել մարդու իրավունքների պաշտպանությունը, մենք չենք կարող երաշխավորել միջազգային չափորոշիչներին համաձայն երկրի կայուն եւ հարատեւ զարգացումը։ Մենք բազմիցս անդրադարձել ենք դատական իշխանության ներսում առկա խնդիրներին։ Հավատացնում եմ ձեզ, հավատացնում եմ Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու, որ դատական իշխանության ներսում էլ այդ խնդիրները քաչ գիտակցում են։ Եվ համատեղ ջանքերով փորձեն կատարում վերացնել այն բոլոր խնդիրները, որոնք խոչընդոտում են այսօր դատական իշխանության իրականացմանը։ Հարգելի գործընկերներ, ելույթս եզրափակելիս պետք է մեկ այլ քաղաքական գործից հիշատակում անեմ։ Երկու դար առաջ Նապոլեոն Բոնապարտը անդրադառնալով կրկին դատավորներին ասել է հետևյալը. դատավորները եւ արդարադատությունը հասարակական եւ հանրային կարգի պահապաններն են։ Առանց վերջինների հնարավոր չէ ապահովել հանրային կարգը, առանց վերջիններից հնարավոր չէ ապահովել հասարակական հարաբերությունների բնականոն զարգացումը։ Եվ հիրավի դատավորների տեղը պետք է լինեի հասարակական հարաբերությունների եւ հասարակական հիերարխիայի առաջին շարքում։ Ուստի, որևիցե Թուրքի նշան կամ որևիցե հարգանքի նշան չպետք է դիտարկի որպես ավելորդ դատական իշխանության ներկայացուցիչների համար։ Հարգելի գործընկերներ, ես այսօր խնդրել եմ հանձնաժողովի քարտովարությանը, որպեսզի մեր դատական իշխանության ներկայացուցիչներին խնդրեն զբաղեցնել հենց առաջին շարքը։ Այո, հարգելի գործընկերներ, դուք պետք է լինեք հասարակական հիերարխիայի առաջին շարքում։ Այո, դուք պետք է արժանանաք ամենալայն վստահության եւ հարգանքի հասարակության ցանկացած ներկայացուցիչ կողմից։ Դա մեր պարտականությունն է, ապահովել նման հարգանքը ձեր նկատմամբ։ Ձեր պարտականությունն է ձեր առօրյա կյանքում ամեն օր իրականացնել արդարադատություն, որը հիմնված է օրենքի, սահմանադրության եւ ձեր սեփական համոզմունքի վրա։ Մեր պարտականությունն է ապահովել ձեր համար բնականոն աշխատանքի համար անհրաժեշտ բոլոր պայմանները, ձեր պարտականությունն է ապահովել մարդու իրավունքների պաշտպանությունը Հայաստանի Հանրապետությունում։ Մեր պարտականությունն է երաշխավորել ձեր անկախությունը, ձեր պարտականությունն է ապահովել Հայաստանի Հանրապետություն իրավունքի գերակայությունը։ Ահա այսպիսի դատական համակարգ ենք մենք ուզում տեսնել Հայաստանի Հանրապետությունում։ Ահա այսպիսի դատական համակարգի համար է ըստ էության քաղաքացին ոտքի կանգնել եւ բռնել ժողովրդավարական զարգացումների ուղին։ Գիտեմ, որ ճանապարհը դժվար է լինելու։ Գիտեմ, որ ճանապարհին հանդիպելու ենք բազում խոչընդոտների, բայց հավատացած եմ, որ միասին թե իշխանության բոլոր 3 ճյուղերում, թե քաղաքացիական հասարակության ինստիտուտների աջակցությամբ սովորական մարդու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու աջակցությամբ մենք կարողանանք հասնել նրան, որ Հայաստանի Հանրապետությունում կլինի օրինակելի դատական համակարգ, որը քաղաքացիները կդիտարկեն որպես ժողովրդավարական երկրին 21-րդ դարում բնորոշ դատական համակարգ։ Հարգելի գործընկերներ, երկար եւ շարունակական ելույթները կարելի ունենալ այստեղ, բայց
պետք է ամփոփեմ ելույթս հետևյալ կարևոր համոզմամբ։ Հայտարել եմ, հայտարում եմ եւ հայտարարելու եմ, որ Հայաստանի Հանրապետության համար ժողովրդավարությունը այլ ընտրանք չունի։ Ժողովրդավարություն առանց իրավական պետության պատկերացնել հնարավոր չի։ Իրավական պետություն առանց իրավունքի գերակայության ապահովման պատկերացնել անհնար է։ Եվ հետևաբար, հարգելի գործընկերներ, որպես իրավունքի գերակայության ապահովման կարևորագույն առաքելություն իրականացնող իշխանության ներկայացուցիչներ, մենք ակնկալում ենք ձեզանից համագործակցային մոտեցում եւ աջակցություն Հայաստանի Հանրապետության քաղաքացու ակնկալիքներին համապատասխան բանական օրենսդրության մշակման հարցում։ Շնորհակալ